Ես գտնում եմ, որ իրավական ճանապարհով բոլոր հարցերը պետք է լուծվի եւ Նիկոլ Փաշինյանը խախտելով սահմանադրական կարգը փաստորեն կնքել է միջազգային պայմանագիր, սակայն այդ պայմանագիրը ընդհանրակարգերով չի սահմանվել։ Պայմանագիրը նախ եւ առաջ պետք է բերվեր, պետք է սահմանադրական դատարանը տար, որ տվյալ պայմանագիրը չի հակասում Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, պետք է այն գնար ազգային ժողով եւ ազգային ժողովում պետք է այն վավերացվեր։ Այդ կարգը նա խախտել է, հետեւապես տապալել է սահմանադրական կարգը եւ սահմանադրական կարգը տապալելու համար գլխավոր դատախազը, հատուկ հնչական ծառայության պետը պարտավոր են քրեական գործ հարուցել եւ նրան քրեական պաշտպանության ենթարկել։ Ձեր պահանջը փաստորեն դա է, որ պեզի վերականգնվի սահմանադրական։ Միակ պահանջս դա է, որ քրեական պատասխանության ենթարկեն եւ հետեւապես տա իր հրաժարականը։ Այսինքն հրաժարական կարող է արդեն չտալ, որովհետեւ նախնական կալանքի վերցնելու պարագայում նա արդեն զրկված կլինի իր լիազորությունը իրականացնելուց։ Իսկ հետագան ո՞նց եք պատկերացնում։ Եվս կարծում եք, որ պետք է ազգային համաձայնության կառավարություն ստեղծի ժամանակավոր, որը կպատրաստի հանրության արտահերթ խորհրդանական ընտրություններին։ Ես քաղաքական ուղեգից չեմ տալիս, ես ասում եմ, որ իրավական ճանապարհը սա է։ Հիմա այդ նույն խորհրդարանը, ում վարչապետ կնշանակի, ինչպես առաջ կշարժվենք, սա լրիվ այլ հարց է։ Բացի այդ, եթե քաղաքական տեսանկյունից վերցնենք, միանշանակ է, որ չի կարող կապիտուլացիոն պայմանագիր ստորագրած անձը այսօր բանակցային գործընթացի մեջ մտնել։ Եվ եթե վերցնեք դուք հայտարարությունը, կտեսնեք, որ նույն հայտարարության մի շարք կետեր այսօր ոտնահարվում են։ Այդ ինչի՞ պիտի ադրբեջանական փախստականները գան, իսկ մեր փախստականները մնան օդում կախված։ Որտեղ է գրված, նման կետ կա։ Ոչ, բայց դուք տեսնում եք ինչ են վերը մեր ժողովրդի գլխին։ Հացադուլը շատ ծայրահեղ քայլ չէ։ Ծայրահեղ քայլ է։ Ես համոզված էլ չեմ, որ կարող եմ երկար ձգել, բայց հանուն հայրենիքի, եթե մեր քաջ զինվորները գնացին այնտեղ զոհվեցին, ես էլ պատրաստ եմ այստեղ մեռնել արդարության հասնելու համար։ Դուք այսօր եք միացել Հացադուլին, թե այսօր եմ միացել անժամկետ մինչև իր հրաժարականը ասեցի։